Եթերում հերթապահմանս հաղորդաշարի կիրակներ եթողարկումն է, բարձես, այսօր մեր ծրագրում կարող եք դիտել։ Աղջկանից պահանջել և ստացել է 110 000 դրամ։ Սրանով սակայն չեն բավարարվել։ Սոցիալական կայքի մի օգտատեր ևս նույն լուսանկարները տարածելու սպառնալիքով աղջկանից պահանջել ու մաս-մաս ստացել էր ընդհանուր առմամբ 40 000 դրամ։ Գրանցվեք և ստացեք բոլոր իրավախախտումները ձեր էլ.փոստին տարբերակը, ինչից հետո համապատասխան տողերում անհրաժեշտ է լրացնել տրանսպորտային միջոցի համարանիշը և հաշվառման վկայագրի սերիան ու համարը։ Այսօր գրեթե բոլորն էլ ազատ-ժամերի մի մասն անցկացնում են համակարգիչների առաջ, համացանցում, սոցկայքերում աշխարհի հետ շփվում առանց գրաքննության։ Բոլորը սոցցանցերում անձնական էջ ունեն, ոմանք նույնիսկ մի քանիսը, ու չես էլ հասկանա օգտատերը ազնիվ ու անկեղծ շփման կարիք ունի, թե հետին մտքերով դիմակ է, ֆեյք։ Ավելին, սոցիալական ցանցերը ոմանք օգտագործում են հանցավոր ճանապարհով օգուտ քաղելու համար։ Իրական շորթումներ վիրտուալ աշխարհում, օրինակներ ու մեխանիզմներ, որոնց իմացությունը կօգնի պաշտպանվել համացանցային հարձակումներից։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչությունում գործում է բարձր տեխնոլոգիաների ոլորտում կատարվող հանցագործությունների դեմ պայքարի կամ միջազգային անվանմամբ կիբերհանցագործությունների բաժինը, որը մասնագիտացել է համացանցային հանցագործությունների բացահայտման գործում։ Իր գործունեության ընթացքում բաժինն առաջնորդվում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի այն հոդվածներով, որոնք կապված են համակարգչային տեղեկատվության դեմ կատարվող ոչ իրավաչափ արարքներին, նաև մի շարք այլ պետական և միջազգային իրավական փաստաթղթերով։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 24-րդ գլխում և մի շարք այլ հոդվածներում նկարագրված են արարքներ, որոնք ընդունված է անվանել կիբերհանցագործություն, այսինքն քրեորեն պատժելի այնպիսի արարք, որն ուղղված է համակարգչային տեղեկատվության և համակարգչային համակարգի անվտանգության դեմ։ Միաժամանակ քրեական օրենսգրքում տեղ են գտել այնպիսի հանցագործություններ, որոնք կարող են իրականացվել համակարգչային համակարգի միջոցով կամ համակարգի չկարող է ծառայել որպես հանց հանցագործության գործիք։ Այսօր հիմնականում կանդրադառնանք երկու հանցատեսակի, որոնք առավել տարածված են մեզանում։ Սրանց մի մասը թվում է, թե կատարվում են մարդկանց կողմից, որոնք չեն էլ գիտակցում իրենց արարքի հասարակական վտանգավորությունը։ Հանցագործությունների զոհել դառնում են հիմնականում չափահասության սահմանագծին մոտ գտնվող տարիքի պատանիներ ու աղջիկներ, և սա ավելի մտահոգիչ է դարձնում խնդիրը։ Հայտնի է, որ օրենքի չիմացությունը չի ազատում քրեական պատասխանատվությունից, ուստի տեսանյութին մոտենանք ավելի իմացաբանական տեսանկյունից։ Եվ այսպես շորթում։ Շորթում հանցագործությունը թեև չի դասում կիբերհանցագործությունների շարքին, սակայն վերջին տարիներին այն առավել շատ տարածվել է համացանցում։ Պայմանավորված է նրանով, որ ֆիզիկապես կոնտակտ չունենալով զոհի հետ, հանցագործների պատկերացմամբ հնարավորություն ունեն խուսափելու հետագայում նախաքննությունից կամ հետաքննությունից, իսկ նույնիսկ մերկացվելու դեպքում հնարավորություն են թաքցնելու ապացույցները այն աստիճանի, որ նախաքննական մարմինը չկարողանա ապացուցել նրանց մեղքը։ Սակայն դա թյուր կարծիք է, որովհետև վիրտուալ տիրույթում նույնպես պահպանվում են ապացույցներ, ինչպես նաև հանցագործների կատարած գործողությունների հետքերը։ Քրեական օրենսգրքի 182-րդ հոդվածը ձևակերպված է այսպես. «Շորթումը անձի կամ նրա մերձավորի մասին արատավորող կամ անձի կամ նրա մերձավորի իրավունքներին ու օրինական շահերին էական վնաս պատճառող տեղեկություններ հրապարակելու, ինչպես նաև անձի կամ նրա մերձավորի նկատմամբ բռնություն գործադրելու սպառնալիքով կամ անձի նրա մերձավորի գույքը կամ այլ անձանց տնօրինության կամ պահպանության տակ գտնվող գույքը ոչնչացնելու սպառնալիքով ուրիշի գույքը կամ գույքի նկատմամբ իրավունքը հանձնելու կամ գույքային բնույթի այլ գործողություններ կատարելու պահանջն է։ Այս հանցատեսակի դրսևորումները համացանցում բազմազան են։ Դեր կուզենայի դրանցից մեկի մասին խոսել, սեքստորշն անվանումը ստացած, այսինքն սեքս ոլորում, որը առաջին անգամ Հայաստանի Հանրապետության տարածքում գրանցվեց 2013 կամ 14 թվականին, և իրենից ներկայացնում է հետևյալը. Հանցագործը հիմնականում իգական սեռի ներկայացուցիչ, որևէ սոցիալական ցանցի միջոցով կապվում է զոհի հետ, տվյալ դեպքում Հայաստանի Հանրապետության քաղաքացու հետ, և փորձում է նրան որևէ կերպ գայթակղել։ Գայթակղելու արդյունքում հասնում է նրան, որ հրավիրում է վերջինիս որևէ հեռահաղորդակցական համակարգում, կոնկրետ մեր դեպքերում դա Skype հեռահաղորդակցական համակարգն է, շփվել միմյանց հետ պրիվատ, այսպես կոչված առանձնացված զրույցի տեսքով։ Շփման ընթացքում և զոհը, և ուրեմն հանցագործը մերկանում են և կատարում որոշակի գործողություններ, որոնք բնորոշ են սեռական հարաբերություններին։ Եվ զոհի
անտեղակությունից օգտվելով հանցագործը տեսանկարանում է ողջ ընթացքը։ Մոտ մի 10-15 րոպե անց հանցագործը զոհի հետ արդեն սոցիալական ցանցի նամակագրության միջոցով տեղեկացնում է, որ ինքը ամբողջ գործընթացը տեսանկարահանել է եւ նրանից պահանջում է 200-ից մինչեւ 500 ԱՄՆ դոլարի չափով գումար, որպեսզի տվյալ տեսանյութը չհրապարակվի։ Զոհը առաջին անգամ նույնիսկ կարող է վճարել այդ գումարը, փոխանցել տվյալ հաշվի համարին, որը տրամադրում է նրան հանցագործը, եւ հաշվի առնելով այս հանցատեսակը բավականին մաս լատենտ է մնում, այսինքն հանցատեսակը թաքնված բնույթ հատված ունի, այդ իսկ պատճառով առաջին անգամ զոհը հնարավոր է որ նույնիսկ վճարի, բայց երկրորդ-երրորդ անգամ երբ հասկանում է որ դա շատ երկար է շարունակվելու, իրանից պերմանենտ կերպով կորզելու են գումարներ, դիմում է իրավապահներին, որոնք արդեն համապատասխան գործողություններ են իրականացնում։ Օրինակները շատ են։ Այս տարվա փետրվարի 11-ին ոստիկանությունը դիմել մի ուսանող։ Ըստ նրա հաղորդման սոցցանցում Ալինա Ֆայզուլինա անվան փոկտատերն իր հետ շփման ընթացքում փետրվարի 9-ին առաջարկել է փոխանակվել մերկ լուսանկարներով, որից հետո դրանք իր ընկերներին և ծանոթներին չուղարկելու դիմաց պահանջել է էլեկտրոնային վճարային համակարգի միջոցով փոխանցել 4000 ռուբլի։ 500 ռուբլին նույն օրն էլ ուսանողը փոխանցել է։ Բացի այդ, տղան փետրվարի 10-ին խարդախության զոհերին իբր օգնություն ցուցաբերող helppolice.com Այս միջոցով փորձել է պարզել Ալինա Ֆայզուլինա անվան օկտատիրոջ ինքնությունը, որի համար որպես ծառայության գումար փոխանցել է 2000 ռուբլի, սակայն ոչ մի ծառայություն էլ չի մատուցել, իսկ գումարը խաբեությամբ հափշտակել է։ Հաջորդ նմանատիպ հաղորդումը թվում է մանկան գործ։ Փետրվարի 23-ին 21-ամյա մի աղջիկ ոստիկանություն դիմում է ներկայացրել, որ անհայտ անձը Օդնոկլասնիկի սոցիալական կայքում տեղադրել է իր լուսանկարները եւ հայտնել, որ պորնոր կայքեջ կբացի այդ լուսանկարներով։ Պարզվել է, որ անհայտ անձն աղջկանից պահանջել է իր կայքեջին ուղարկել բջջային հեռախոսի լիցքավորման 1000 դրամանոց 3 քարտի համարներ։ Աղջիկը կատարել է պահանջը։ Մայիսի 8-ին 28-ամյա Գագիկը հաղորդում է տվել, որ նույն օրը գիշերը համացանցի Օդնոկլասնիկի կայքի Ջին Նարեկ Սիմպո տվյալներով օգտատերը հաղորդագրությունների միջոցով իր մերկ լուսանկարները համացանցում հրապարակելու սպառնալիքով իրենից պահանջել է 190,000 դրամ։ Շորթում մեկ այլ առավել հաճախ հանդիպող եղանակ Հայաստանի Հանրապետությունում, դա երբ ընկերուհի կապի խզման արդյունքում ինտիմ նկարներ են հայտնվում հանցագործի ձեռքում եւ նախկին ընկերուհին դառնում է զոհ։ Այսինքն, նրանցից մեկը փորձում է օգտագործել իր ձեռքում հայտնված լուսանկարները, որոնք ինքը լուսանկարել է, երբ ընկերուհի հետ ունեցել են սեռական կապ կամ որևէ ինտիմ հարաբերություն, կամ այնպիսի լուսանկարներ, որոնք զոհը կամ ընկերուհին չէր ուզենա, որպեսզի հայտնվեին իր բարեկամների կամ ծանոթների ձեռքում, կամ նրանք դրանց մասին իրազեկվեին ընդհանրապես։ Օրինակ Մայրաքաղաքի քոլեջներից մեկի աշակերտուհին հաղորդում է տվել, որ մարտին ծանոթացել եւ մտերմություն է հաստատել մի տղայի հետ։ Ըստ աղջկան նա բջջային հեռախոսով իրեն լուսանկարել է մերկ վիճակում։ Դրանից հետո լուսանկարները հայտնվել են տղայի ծանոթի մոտ, որն էլ մի երրորդ երիտասարդի միջոցով դրանք հրապարակելու սպառնալիքով աղջկանից պահանջել եւ ստացել է 110,000 դրամ։ Սրանով սակայն չեն բավարարվել։ Սոցիալական կայքի մի օգտատեր եւս նույն լուսանկարները տարածելու սպառնալիքով աղջկանից պահանջելու մասմաս ստացել է ընդհանուր առմամբ 40,000 դրամ։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել են բոլորի ինքնությունները, բոլորն էլ դպրոցահասակ անչափահաս տղաներ։ Լինում է եւ այսպես։ Փետրվարի 2-ին ստացվել է քրեակատարողական հիմնարկում պատիժը կրող մի դատապարտյալի հաղորդումը։ Նա հայտնել է, որ իր հետ փաստական ամուսնության մեջ գտնվող կինը իր անձն արատավորող տեղեկություններ հրապարակելու սպառնալիքով վերջին 1 տարվա ընթացքում պարբերաբար իրենից պահանջել եւ իր հարազատների ու ընկերների միջոցով ստացել է ընդհանուր 1.5 միլիոն դրամ։ Շորթման մասին թերևս այսքանը, բայց կա նմանատիպ մեկ այլ հանցագործություն եւս։ Կուզենայի նաև զերուշարությունը բևեռել ՀՀ քրեական օրենսգրքի 140 հոդվածի վրա, որը կատարման եղանակներով որպես հանցագործություն բավականաչափ նման է շորթում հանցագործության տեսակին, երբ հանցագործը օգտագործելով զոհի կամ տուժողի անօգնական վիճակը կամ գույքին վնաս պատճառելու սպառնալիքով կամ վերցնելու սպառնալիքով շանտաժի եղանակով հարկադրաբար հասնում է սեռական փոխհարաբերություն։
սեռական հարաբերություն ունենալն է նպատակը հանդիսանում տվյալ հանցագործության։ Ի տարբերություն շորթումի, որի նպատակը վերջնական նյութական շահ կամ գույքային իրավունքները ձեռք բերելն է որևէ գույքի նկատմամբ, որը պատկանում է տուժողին։ Կուզենայի նաև նշել, որ այս հանցագործության տեսակը առավել շատ հանդիպում է անչափահասների շրջանում։ Կարծում եմ դա պայմանավորված է իրավագիտակցության մակարդակի մի փոքր ցածր լինելով, նաև նրանով, որ հանցագործի գործողությունների արդյունքը ծնողներից և իրավապահներից թաքցնելու նպատակով անչափահասը ոչ ոքին տեղյակ չի պահում իր նկատմամբ կատարված բռնության վերաբերյալ։ Ինչի պատճառով իրավապահները իրազեկվում են տվյալ տեսակի հանցագործության վերաբերյալ, արդեն այն ժամանակ, երբ հանցագործության արդյունքում անչափահասը կամ տուժողը կամ զոհը արդեն իսկ ենթարկվել են սեռական բռնության, կամ այն դեռևս շարունակվում է։ Սրա մի օրինակն էլ ի հայտ է եկել վերջերս։ Իհարկե ամեն մի ահազանգ ստուգվում է, ամեն մի տեղեկություն ճշտվում, բայց ներկայացնենք հաղորդումը։ Մայիսի 8-ին 27-ամյա Միկին հաղորդում է տվել, որ քրոջ ամուսինը իր մասին վարկաբեկող տեղեկություններ հրապարակելու սպառնալիքով 2007 թվականից մինչ օրս իրեն պարբերաբար հարկադրել է իր հետ ունենալ սեռական հարաբերություն։ Մնում է հավելենք, որ վիրտուալ տիրույթում անգամ մարդը պարտավոր է պահպանել համակեցության կանոնները, այլապես կարող է հայտնվել քրեական պատասխանատվության ամենաիրական տիրույթում։ Կիբերհանցագործության բացահայտման այսօր առավել մեծ ուշադրություն է դարձում, թե ոստիկանության ղեկավարության կողմից, թե ընդհանրապես։ Բացահայտման տոկոսը կարելի է փաստել, որ տարես տարի ավելի և ավելի է բարձրանում, կապված է դա հիմնականում նրանից նրա հետ, որ հանցագործները վիրտուալ տիրույթում այլևս անպատիժ չեն կարողանում իրենց գործողությունները իրականացնել, իրենց հանցավոր նպատակները նպատակակետին հասցնել, նաև կապված է հիմնականում նրանից, որ իրավապահները, որոնք պայքարում են հանցագործների դեմ, առավել բանիմաց և ավելի իրազեկված են դառնում տվյալ ոլորտում։ Ինչ վերաբերվում է անդրսահմանային բնույթ կրող կիբերհանցագործությունին, ապա պետք է փաստեմ, որ դրանց բացահայտումը բավականին բարդ է, կապված հիմնականում այլ պետություններում գործող այլ օրենսդրական ակտերի կամ իրավական ակտերի հետ, որոնք հիմնականում տարբերվում են Հայաստանի Հանրապետության տարածքում գործող իրավական ակտերից, ինչպես նաև միջազգային փաստաթղթերից, որոնց միացել է Հայաստանի Հանրապետությունը։ Սակայն այն հանցագործությունները, որոնք բացառապես Հայաստանի Հանրապետության տարածքում են կատարվում, դրանք գրեթե բոլորը բացահայտվում են։ Այսօր հիմնականում խոսք գնաց, այսպես ասած, հանրապետական մասշտաբի կիբերհանցագործությունների մասին, իսկ այս հարցում ոչ մի խոչընդոտ էլ չկա։ Ուստի հետևությունը մեկն է. վիրտուալ կյանքում էլ, ինչպես իրականում, հարկավոր է պահպանել համակեցության բոլոր կանոնները, լինել կարգապահ և օրինապահ։ Շարունակում ենք թողարկումը։ Ճանապարհային ոստիկանության գործունեության մասին պատմող հերթական տեսանյութը զուտ ճանաչողական բնույթի է։ Այն հատկապես կհետաքրքրի կարգազանց վարորդներին, որոնք իրենց մեքենաներով հաճախ են հայտնվում ճանապարհային երթևեկությունը հսկող սարքերի տեսադաշտում։ Տեսա և լուսանկարահանող սարքերով արձանագրված իրավախախտումների վերաբերյալ որոշումները վարորդներին առաքվում է Հայփոստի միջոցով, բայց եթե ինչ-ինչ պատճառներով պոստատարին չի հաջողվում ծրարը փոխանցել հասցեատիրոջը, ապա վարչականի իրավախախտման մասին արձանագրությունը տեղադրվում է azdarar.am պաշտոնական հայտարարությունների կայքում։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ ոչ բոլորն են հետևում այս կայքի գործունեությանը և ծանուցման հետ կապված առաջանում են խնդիրներ։ Տարիների այս վարչարարությունը ցույց է տվել, որ բազմաթիվ քաղաքացիներ վարչական ակտերը փաստացի չեն ծանուցվում և ազդարար ծառայությունից էլ պատշաճ չեն օգտվում, ինչ առաջացնում է խնդիրներ, և այս խնդիրները լուծելու նպատակով ստեղծվել են 5 այդ ձևերը լրացուցիչ ծանուցման։ Ծանուցման եղանակները տարբեր են, յուրաքանչյուր վարորդ կարող է ընտրել իրեն հարմար ձևը։ Լրացուցիչ ծանուցման դեպքում պետք է հայտնենք, որ իրավական հետևանքներ չեն առաջանում, այսինքն լրացուցիչ այդ ծանուցման ձևերով ծանուցվելու դեպքում վարչական մարմինը ճանապարհային ոստիկանությունը չի համարում, որ տվյալ անձը ծանուցվեց, սա ուղղակի արված է այն բանի համար, որպեսզի քաղաքացիները տեղյակ լինեն իրենց իրավախախտման վիճակագրությունից։
Ձեր էլեկտրոնային փոստի հասցեին ճանապարհային ոստիկանության տեսանկարահանման կամ լուսանկարահանման միջոցով հայտնաբերված իրավախախտումների գործերով կայացված որոշումները ստանալու համար անհրաժեշտ է մտնել ոստիկանության պաշտոնական police.am կայքի տեխնիկական սարքերով հայտնաբերված իրավախախտումներ բաժին, այնուհետև ընտրել գրանցվեք և ստացեք բոլոր իրավախախտումները ձեր էլ-փոստին տարբերակը, ինչից հետո համապատասխան տողերում անհրաժեշտ է լրացնել տրանսպորտային միջոցի համարանիշը և հաշվառման վկայագրի սերիան ու համարը։ Եթե ցանկանում եք ծանոթումը ստանալ ձեր հեռախոսին SMS կարճ հաղորդագրությամբ, ապա պետք է գրանցել բջջային հեռախոսահամարը։ Գրանցվելու համար անհրաժեշտ է տվյալ հեռախոսահամարից ուղարկել տրանսպորտային միջոցի հաշվառման վկայագրի սերիա համարը և հաշվառման համարանիշը պարունակող բովանդակությամբ SMS հաղորդագրություն 1041 կարճ համարին։ Եթե ուղարկված տվյալները ճիշտ են, ապա կստանաք գործարքը հաստատող SMS հաղորդագրություն։ Անձը հնարավորություն ունի հեռացնելու արդեն իսկ գրանցած հեռախոսահամարը stop-barra transport միջոցի հաշվառման վկայագրի սերիա համարը և հաշվառման համարանիշը ուղարկելով 1041 կարճ համարին։ Հեռախոսահամարը համակարգում գրանցելու առաջին SMS հաղորդագրության արժեքն է 50 դրամ, իսկ որոշումների վերաբերյալ ծանոթումները ստանալն անվճար է։ Տեսա և լուսանկարահանող սարքերով արձանագրված իրավախախտումների գործերով կայացված որոշումների ծանոթումները Telegram բջջային հավելվածի միջոցով ստանալու համար պետք է ներբեռնել Telegram բջջային հավելվածը, գտնել Road Police bot ենթահավելվածը, այնուհետև անհրաժեշտ է համապատասխան ցանկից ընտրել գրանցել նոր մեքենա հրահանգը, մուտքագրել տրանսպորտային միջոցի հաշվառման համարանիշը և հաշվառման վկայագրի սերիա համարը։ Եթե ուղարկված տվյալները ճիշտ են, կգա պատասխան, որ նշված տրանսպորտային միջոցի տվյալներն ավելացվել են վարչական որոշումների վերաբերյալ տեղեկությունների հասանելիության ցանկում։ Բջջային հավելվածի ներբեռնումն ու հետագայում ծանոթումներ ստանալն անվճար է։ Ծանոթման ևս մեկ տարբերակ սկսել է կիրառվել օրեր առաջ։ Հուլիսի 3-ից Հայաստանի Հանրապետության Հայ-Փոստ Բանկ Բաժնի Տիրական Ընկերության բոլոր ստորաբաժանումներում ցանկացած քաղաքացի կարող է տեղեկանալ իր իրավախախտումների վիճակագրությանը և ըստ այդմ նաև կատարել վճարումները։ Հարգելի վարորդներ, եղեք տեղեկացված։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք հաջորդ կիրակի, ցտեսություն։ Հաղորդման գործընկերն է Ellipse ընկերությունը։ Ellipse 20 տարուց ավելի անվտանգության համակարգերի ոլորտի առաջատարը Հայաստանում։Ոստիկան իսկական օրենքի
պաշտպան, ոչ գիշեր, ոչ հարամոտ, ոստիկան միրական, մեր կյանքի պահապան, սիրտը քո մեր սրտին մոտ, ոստիկան իսկական, օրենքի մեր պաշտպան, ոչ գիշեր, ոչ հարամոտ,